կազմում, նա որոշում կազմում։ Եվ դա հանգեցրեց այս իրավիճակին, ասում է Հայաստանի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը, որ հիմա այլևս այդ քայլերը անելուց հետո մի հատ էլ Ռուսաստանին ասում ենք, սա ինչի՞ չեք անում մեր համար, այն մեկը ինչի՞ չեք անում։ Քոչարյանը կարծում է, որ եթե մենք այդ ուղղությամբ համագործակցենք նրանց հետ, նաև իրենցից կկարողանանք ինչ-որ ակնկալիքներ ունենալ։ Դուք սա ինչպես եք մեկնաբանում։ Ես կարծում եմ, որ Ռոբերտ Քոչարյանը ռուսական շպիոնի կարգավիճակ ունեցող մարդ է Հայաստանի Հանրապետությունում։ Դա իմ կարծիքն է, ես փաստեր չէ, որ փաստեր ունենամ, կդիմեմ, ես քաղաքական գործիչ եմ եւ ես քաղաքական հայտարարություն անելու ազատություն ունեմ։ Նա ռուսական շահերը հետապնդող եւ միայն այդ ուղղությամբ ծառայություն մատուցող քաղաքական գործիչ է։ Քաղաքական հայտարարության անվան տակ կարելի է պարոն Սիմոնյան, շպիոն կա Հայաստանում։ Ես տեսնում եմ այն գործունեությունը, այն տեքստերը եւ այն հայտարարությունները, որոնք արվում են իր կողմից, եւ դա իմ քաղաքական գնահատականն է, որ երբ որ դու հայտարարություն ես անում, որը կատարյալ ձևով համընկնում է ռուսական հայտարարությունների հետ, երբ որ քո խմբակցության ղեկավար, քո խմբակցության անդամները ելույթներ են ունենում, որոնք որ համընկնում են, եւ ես կարող եմ նման հետևություններ անել եւ տեսեք, օրինակ, ես ներողություն եմ խնդրում, ներողություն եմ խնդրում, դա ձեր սուբյեկտիվ կարծիքն է։ Թուրք-ադրբեջանական տանդեմի սկզբունքների հետ է համընկնում։ Կարելի է ես իմ կարծիքը արտահայտեմ, հետո Կարինե ջան, կգաք, ձեզ կհարցնեմ, կասեմ Նիկոլ Փաշինյանի կարծիքը, բայց վերջացնեմ էլի, հա, պատասխանը։ Եւ նաեւ գաղտնիք չէ, օրինակ, Ռոբերտ Քոչարյանի կողմից սատարված եւ Ռոբերտ Քոչարյանին քաղաքական առաջնորդ համարող Գյումրիի քաղաքապետը հայտարարում է, որ ինքը տեսնում է Հայաստանը, Ռուսաստան, Բելառուս միութենական կազմի մեջ եւ սենց բազմաթիվ օրինակներ կան, որը որ ինձ թույլ է տալիս նման պնդում անել։ Եվ վերադառնանք Կարինեի հարցին, խնդրեմ, հարց եք տալիս։ Իսկ Նիկոլ Փաշինյանը սպասարկում է։ Այո, եւ շատ կարծիքներ կան, ընդդիմախոսները ձեր ասում են, որ թուրք-ադրբեջանական շահերի պաշտպանն է, բոլոր իրենց պահանջները մտցրել է խաղաղության պայմանագիր, նույն սահմանադրության փոփոխությունը եւ այլն, ամեն ինչը կատարվում է թուրք-ադրբեջանական տանդեմի այսպես շահերը սպասարկելու, որպեսզի Հայաստանը Այստեղ հաճախ հենց այդ նույն մարդիկ, ովքեր նման մեղադրանքներ են արտահայտում, իրենք իրենց հակասում են։ Մեկ մի բան են ասում, մեկ մյուս բանն են ասում, բայց ակնհայտ է, որ Հայաստանի Հանրապետությանը ներքաշել որևիցե պատերազմի, որևիցե տարածքային պահանջների, հարևան երկրների նկատմամբ, դա հենց այն գաղափարն է, որը որ արվում է, որպեսզի լեգիտիմ իրավունք եւ լեգիտիմ առիթ ստեղծվի Հայաստանի Հանրապետության վրա հարձակում գործելու, ինչպես նաև ակնհայտ է, որ հենց ձեր նշած մարդու Ալիևի հայտարարություններից, որ ինքը դժգոհում է հայկական կողմից եւ ինքը դժգոհում է այն գործընթացներից, որոնք որ գոյություն ունի, անընդհատ հոխորտում է եւ այլը եւ այլը, որը որ ձեր ասածի ուղիղ հակառակի։ Պահանջները չի ընդունվում, դրա համար է դժգոհում։ Հիմա պահանջները ընդունվում է, թե պահանջները չի ընդունվում։ Հիմա դուք ներողություն, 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 ներողություն։ Ուրեմն հիմա եկեք կողմնորոշվենք, կամ պահանջները չեն ընդունվում, կամ պահանջները ընդունվում են։ Ընդունվում են, նոր պահանջներ են առաջ։ Հա, այսինքն օրինակ միջանցքի պահանջները ընդունվեց։ Չէ, նկատի ունեմ։ Չէ, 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 ընդունվեց թե չէ, չէ, մի ասեք, Օրինակ իրանց հետ ընդունվեց, դա մեզ էր, դա ներողություն եմ խնդրում, ներողություն եմ խնդրում։ Նախ եւ առաջ, ընդունվեց թե չընդունվեց պահանջները։ Եղավ միջանցք թե չեղավ, ընդունվեց թե ոչ։ Ընդունվեց միջանցքը թե ոչ, այո թե ոչ, դժվար է պատասխան։ Ասում եմ իհարկե ոչ։ Ընդունվեց թե չընդունվեց։ Հոխորտանքները կան, դժգոհությունները կան, դժգոհությունները կան, կան թե չկան։ Դե խոսացեք, դե տենց հարցը տալիս եք պատասխան։ Լավ, գործընթացը դե ասեմ, վերադառնանք, իսկ ով ասեց, իսկ ով ասեց, իսկ ով ասեց, իսկ ինչի եք դուք էլի մնացել ձեր այդ, ներողություն եմ հայտնում այդ արտահայտության համար, այդ փուչիկի մեջ, որ այդ պետք է միայն Ադրբեջանին։ Դա Հայաստանի Հանրապետության այն բանը, ինչ որ մենք ստացել ենք Կիրանցի, այդ Տավուշի մարզի, այդ կտորի սահմանազատման շնորհիվ Հայաստանի Հանրապետության անկախության հիմնաքարերից մեկն է։ Մենք ստացել ենք, մենք շարունակվում է, մենք ստացել ենք սահման, որը որ ճանաչված է երկու կողմից։ Մենք ստացել ենք, շարունակվում է, Մենք ներողություն կարամ վերջացնել։ Հենց հիմա կդա եւս մեկ անգամ, եւս մեկ անգամ զգուշացնում եմ, որևիցե մեկի կողմից ինձ ընդհատվեց, տեղում դադարեցնում եմ այս զրույցը։ Մենք ստացանք սահման, որը որ ճանաչվել է հակառակորդ կողմից։ Մենք ստացանք սահման, որտեղ կանգնած են սահմանապահները եւ որտեղ որ ավելի ապահով է, քան այն մասերում, որը որ դեռ որևիցե ձևով սահմանազատում եւ սահմանագծում տեղի չի ունեցել։ Անդրադառնալով ձեր հարցին, պրոցեսը շարունակվում է, հիմա քննարկվում է այն մասերը, որտեղ որ հետագայում շարունակություն է լինելու եւ ես գոհունակությամբ պետք է ասեմ, որ այդ պրոցեսը մենք ավարտին ենք հասցնելու եւ ֆիքսել ենք նաեւ, որ այդ պրոցեսը տեղի ունենալու Վրաստանի սահմանից մինչեւ Իրանի սահման։ Բայց եթե արդեն որոշված է, որ պետք է էլի այդ նույն ուղղությունից շարունակել, հիմա ինչու հողի վրա աշխատանքներ չեն կատարվում։ Կտոր տրամաբանությունն է հասկացվում, այսինքն ինչ որ կտոր-կտորներով հերթականությամբ գնում ենք եւ այդ տրամաբանությունն է քննարկում, այսինքն սկզբից սենց ենք անում, թե ոնց ենք անում, զուտ տեխնիկական քննարկումներ են։ Քննարկումները կան այդ սահմանազատման գետնի վրա աշխատանքներ տարվում են։ Չէ, հենց այնտեղ աշխատանքներ չէ, բայց հանձնաժողովների ղեկավարների եւ հանձնաժողովների միջև աշխատանքները տարվում են, քննարկումները շարունակվում են։ Անհամաձայնություն չկա, ոչ մի անհամաձայնություն չկա, ոչ մի անհամաձայնություն չկա, քննարկումները շարունակվում են։ Հիմա ես չեմ ուզում կտորներից խոսեմ, այդ ասում եմ, մենք ֆիքսել ենք, որ այդ լինելու է Վրաստանից մինչև Իրան ընկած սահմանը, ֆիքսել ենք, որ արդեն հայտնի է, որ Ալմատայի հռչակագրի հիման վրա, որով սովետական Հայաստանի եւ սովետական Ադրբեջանի վարչական տարածքները սահման վրա համարվել են պետության անկախության ժամանակ իրանց սահմանները, այդ տրամաբանության մեջ, որը, վերադառնալով ձեր հարցին, մեծագույն հաղթանակը Հայաստանի Հանրապետության համար։ Եւ ես չեմ ուզում հենց բաներ հիմա ասեմ, դա մեր հաղթանակն է եւ Ադրբեջանի կամ Ռուսաստանի կամ Ֆրանսիայի կամ ԱՄՆ-ի կողմից որևիցե ձևով չի կարող շահարկվել, դա մեր հաղթանակն է։ Խաղաղության պայմանագրի ստորագրման այս պահին որևէ նախնական խոսակցություն, քննարկում կա, որ ինչպես ասում եք, լավ է եւ պետք է ստորագրվի։ Այո, կա, քննարկումներ կան, շարունակվում են, չեմ ուզում հիմա դրա մասին խոսել, որ չխանգարեմ այդ պրոցեսին, բայց այո, կա ու շատ ակտիվ կա։ Պարոն Սիմոնյան, մայիսի 9-ի հաղթանակի օրը մոտենում է եւ բոլորը շքերթի են հրավիրված, նաեւ Նիկոլ Փաշինյանը։ Ի վերջո Փաշինյանը կարծես թե այսպես, եթե չեմ հիշում, կառավարությունից չեն հաստատել գնալը, մենակ դուք եք ասել, որ կմասնակցի եւ այստեղ շատ քաղաքական գործիչներ, նաեւ Եվրաօրենքի նախաձեռնողներ ասում են, որ եթե գնա մասնակցի Փաշինյանը, դա Հայաստանի ինքնիշխանության վնաս է տալու, որտեղ գիտենք Եվրոպայից կարծիքներ կան, որ ովքեր գնան, այստեղ այլևս մեր հետ գործ չունեն, դա նշանակում է գնալ։ Չեմ կարծում, որ տենց միանշանակ կարելի է նման բաներ ասել։ Դա մեր հաղթանակն է։ Մեր հաղթանակն է։ Մենք 300,000 զոհ ենք տվել։ Եւ մենք գնում ենք տոնելու մեր հաղթանակը ֆաշիզմի դեմ եւ կարծում եմ, որ օրինակ ԱՄՆ նախագահը, որը որ հայտարարում է, որ դա իրենց կողմից է այդ հաղթանակը, այսինքն հիմա այդ հաղթանակը տենց է, չէ, հաղթանակը շատ ծնողներ ունի եւ միայն պարտությունն է, որ հիմա մենք ռեալ 300,000 մարդ է զոհվել եւ մենք նաեւ ասեմ ավելին, օրինակ Ֆրանսիայում վերջերս տեղի ունեցավ Միսակ Մանուշյանի հողարկավորությունը, որը վերահողարկավորությունը, որը տեղափոխեցին Պանթեոն, դա նույնպես երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ ֆաշիստական օկուպացիայի դեմ հայկական ընդվզում էր եւ հայկական պայքար էր։ Դա հարգանքի տուրք է նաեւ Միսակ Մանուշյանին եւ մնացած բոլորին մարդկանց, ովքեր պատերազմի ժամանակ պայքարել են, իսկ գնալ չգնալու հարցը, դա կարծում եմ քաղաքական հարց է, դա որ վերաբերյալ ես իմ կարծիքը ասել եմ, ես կարծում եմ Բայց մասնակցելու է, ճիշտ։ Ես կարծում եմ, որ պետք է մասնակցի, ենթադրում եմ, որ այո կմասնակցի։ Վերջնական որոշում չկա դեռ։ Գիտեք, ինչ մի քիչ ճիշտ չի, որ ես ասեմ, հիմա կարող վարչապետը որոշի չգնալ վերջի րոպեին կամ գնալ, բայց այս պահի դրությամբ ես կարծում եմ, որ ճիշտ է որոշել։ Չեմ կարող ասել, հնարավոր է COVID-ով հիվանդանա, հնարավոր է բոլորը COVID-ով հիվանդանան, հենա տեսնում եք շատ երկրի ղեկավարներ հիվանդացան եւ չեն գնում, օրինակ Հնդկաստանի ղեկավարներ, որը որ մեր կարևոր գործընկերներից է, որը որ պատրաստվում էր նույնպես գնալ եւ չգնաց։ Ի դեպ, միջալոց շատ կարևոր բան կա, հա, այդ միջոցառումների մասնակցությունը նաեւ հնարավորություն է միջազգային տարբեր շփումներ ունենալու եւ տարբեր պայմանավորվածություններ ձեռք բերելու։ Ես գիտեմ, որ Ադրբեջանի նախագահը նույնպես մասնակցելու է այդ միջոցառմանը։ Ուղղակի ինքը որ 80-ամյակը, էլի հաղթանակի 80-ամյակն է, բայց ինքը այս փուլում, հատկապես ուկրաինական պատերազմի ֆոնին, այսպես աշխարհի բաժանման ֆոնին, ինքը դարձել է նաև զուտ քաղաքական, այսպես ջրբաժանի միջոցառում, դրա համար է նաև այստեղ քաղաքական մեր պրոբլեմը, մեր բոլորի պրոբլեմը կայանում է նրանում, որ մենք անընդհատ ուզում ենք բոլորի շահերը գոհացնենք։ Ուկրաինայի շահերը գոհացնենք, Եվրոպայի, ԱՄՆ-ի, Ռուսաստանի շահերը գոհացնենք։ Հետո ասում ենք, բայց չգոհացրեցինք այս մեկի շահը։ Կա Հայաստանի Հանրապետության շահ։ Եթե Հայաստանի Հանրապետությունը գտնում է, օրինակ, որ կարող է X երկրի ղեկավարի հետ մայիսի 9-ի շքերթի ժամանակ ինչ որ հանդիպման պայմանավորվածությունը, ենթադրենք Կամբոջիայի, չգիտեմ, ինչ որ վերացական երկիր եմ ասում, եւ այդ ընթացքում ինչ որ Հայաստանի համար օգտակար բան լինի։ Հիմա ուզում եմ հասկանամ, ես պետքա իմ երկրի շահերը ստորադասեմ, որովհետև ինչ որ մեկը ինչ որ պահի կարող է ասի, ես այդտեղ օրինակ չեմ գնա կամ ես ցանկալի չի որ Ֆրանսիայի նախագահը Մոսկվա է այցելել, Եվրամիության ղեկավար այն ժամանակ այդ պահին Հունգարիայի նախագահը առաջի այցով մեկնել է Մոսկվա, ԱՄՆ-ի ղեկավարը եւ ԱՄՆ-ի ներկայացուցիչները հանդիպում խոսում են, այսինքն բոլորը բոլորի հետ պետք է խոսան, մենք որպեսզի բոլորին չնեղացնենք, պետք է փորձենք բոլորի համար լավը լինենք, ոչ կա Հայաստանի Հանրապետության շահ, կա հայտարարված Հայաստանի Հանրապետության կարծիք, որ ես այս կարծիքն ունեմ, ես այս ուղղությունը ունեմ, ու այդ գործողությունները, որոնք որ մենք անում ենք միջազգային հարթակում, թե ով կգնա անտեղում, կժպտա, ում կբարևի, դա քաղաքականություն է։ Ինչպես ես դա ասել եմ, քաղաքականությունը մեծ առևտուր է։ Այո, դա առևտուր է։ Պարոն Սիմոնյան, պարզապես տարակուսելի է, տեսեք, դուք ասում եք հիբրիդային պատերազմ է Ռուսաստանը մեր դեմ մղում։ Ասում եք, որ Ռուսաստանը շատ Հայաստանում ձգտում է նաև իշխանափոխության։ Այդ երկրում մենք համաձայնում ենք գնալ շքերթն, այդ դա է տարակուսանք։ Երկակի, ինչպես վերջերս Սերժ Սարգսյանը ասաց, լարախաղացի քաղաքականություն եք վարում արտաքին։ Ես Սերժ Սարգսյան չեմ նայում, բայց դա հենց պետք է այն երկրները գնաս եւ այն երկրների հետ խոսես, որոնց հետ խնդիր ունես։ Այն երկրների հետ, որոնց հետ դու բարեկամական լավ հարաբերություն, ամեն ինչ պարզ է։ Ամեն ինչ պարզ է։ Դու արդեն իրենց հետ բարեկամ ես եւ այդ հարցերը շատ հանգիստ կարելի է հեռախոսազանգով։ Այս խնդիրները, որտեղ որ խնդիր կա, այդ երկրներում է պետք լուծել։ Տեսեք, հակառակ բան ասեմ։ Ռուսաստանի Դաշնությունից Հայաստանի իշխանությունների նկատմամբ բազմաթիվ մեղադրանքներ են գալիս, չէ՞։ Ամենաբարձր մակարդակով։ Բայց մենք պատրաստվում ենք ԱԳՆ նախարարի այցին Ռուսաստանի, Դաշնային խորհրդի ղեկավարի այցին, բա ինչի են գալիս Հայաստան ամսի 5-6, եթե չեմ սխալվում, հունիսի։ Այսինքն Ռուսաստանի հետ խնդիրները հարթելու ժամանակն է։ Չէ, տեսեք, չկա ինչ որ մեկի հետ խնդիր հարթելու, կան խնդիրներ եւ դու որ պետքա ձգտես իդեալի մեջ բոլոր խնդիրները լուծելու եւ այդ ձգտումը քաղաքական գործ չի եւ քաղաքական գործընթացի պրոցես է։ Այդ, չգիտեմ, այդ նեղանալ, ինչ որ դեմարշ անելը, դա նույնպես իր տեղը ունի, բայց դու չես կարող կտրուկ երկրի մակարդակով որևիցե բաներ անել, ինչպես նաև կրկնում եմ, դու քո շահը պետք է հետապնդես։ Ասում եմ, Ռուսաստանի իշխանությունները ամենաբարձր մակարդակով բացասական գնահատականներ են տվել նաև հայկական իշխանությունների մասին, իրենց խոսնակներով, իրենց պատգամավորների եւ այլ, բայց տեսնում եք, չէ՞ որ գալիս են ԱՄՆ-ն եւ Ռուսաստանը հանդիպում խոսում են։ Եկեք տենց բան չլինենք, էլի ծայրահեղական չէ, խնդրեմ։ Այս տարածաշրջանում լարվածությունների կոնտուրները անդադ փոխվում են տարբեր երկրների միջև։ Դրանք խոչընդոտում են մեր խաղաղության պայմանագրի ընթացքին, հետ գցում են։ Ներկա դեպքում կա Ռուսաստան, Իրան բանակցություններ, կա Ռուսաստան, ԱՄՆ բանակցություններ, դրանք իրենց առարկայական ազդեցություն ունենում են, որպեսզի մեր պայմանագիրը հետաձգվի բանակցային առումով, բանակցություններով։ Կարծում եմ ազդեցություն ունենում են, բայց որոշիչ ոչ, որովհետև Ադրբեջանի եւ Հայաստանի, այսպես ասած, աշխատանքային այս վերջին ժամանակահատվածի փորձը ցույց է տվել, որ ռեալ է, որպեսզի Ադրբեջանը եւ Հայաստանը այդ պայմանավորությունը ավարտին հասցնեն, չէ՞ որ մենք միասին 17 կետ համաձայնեցրեցինք եւ ի հեճուկս ձեր ասած այդ աշխարհաքաղաքական տարբեր ելևէջների եւ կարծում եմ, որ ինքնուրույն կկարողանանք թե ձևը, թե ժամանակը, թե ֆորմատը գտնել, որը որ երկուսին էլ, երկու երկրներին էլ ձեռնտու կլինի եւ կնքել այդ պայմանագիրը։ Պարոն Սիմոնյան, սպառնալիքները առարկայական համարում եք մայիսի 9-ին, թե ուղղակի Ես չեմ կարող դա մեկնաբանել, որովհետեւ դա շնորհակալ գործ է։ Պարոն Սիմոնյան, որևէ մեկի անվտանգության անվտանգության առումով էլ երկրի ղեկավարների Ես չեմ կարող դա մեկնաբանել։ Հիմա մի երկրի ղեկավար մյուս երկրի ղեկավարին բան է ասում կամ բոլորի բոլորը խնդիր չկա։ Մենք կարծում ենք, որ անվտանգության խնդիր, եթե վարչապետը այնուամենայնիվ վերջնական որոշի մասնակցել, մենք չենք տեսնում։ Պարոն Սիմոնյան, ինչ գնահատական կտաք նոր Նորքի թաղապետի պահվածքին եւ այն հանգամանքին, որ նա շարունակում է պաշտոնավարել։ Ես համարում եմ, որ շատ վատ միջադեպ է տեղի ունեցել եւ համարում եմ, որ իհարկե պաշտոնյան պետք է զսպի իրեն, չնայած ակնհայտ սադրանքներին, ակնհայտ նպատակին այդ սադրանքը իրականացնելու եւ կարծում եմ, որ հարցը գտնվում է Հանրապետություն կուսակցության դաշտում, դա պետք է իրենց որոշումը նաև լինի եւ կարծում եմ իրենք արդեն իրենց հայտարարությունը արել են, մնացածը քաղաքապետարանի եւ Հանրապետություն կուսակցության դաշտում է Դուք ճիշտ եք գտնվում։ համարում, որ նա կշարունակի պաշտոնավարել։ Եվ հատուկ շարունակություն նա նշել էր, որ իր կերպ կվարվի ցանկացած հայ տղամարդ, ինչպես որ ինքը վարվեց, դուք օրինակ նման կերպ կվարվի։ Դե, գիտեք ինչ, ես չեմ ուզում ընդհանրական որևիցե բաներ ասել եւ կրկնում եմ, շատ իրոք շատ դժվար է այս իրավիճակում, երբ որ խոսքի ազատությունը հաճախ խառնում են լկտիության, լպիրշության, ամենաթողության հետ, շատ դժվար է ինքնատիրապետության զբաղվելը, բայց պետական պաշտոնյան պետք է այդ ինքնատիրապետությունը ունենա, իսկ երբ որ չի լինում, պետք է համարձակություն ունենա ներողություն խնդրելու կամ, չգիտեմ, ինչ որ ձևով կամ ինչ որ ձևով դրան արձագանքելու։ Պարոն Սիմոնյան, Սերժ Սարգսյանը հայտարարել է, թե քաղաքական ուժերից եւ քաղհասարակությունից բացի իշխանափոխության համար մեծ դերակատարում ունի իրավապահ համակարգը, կայացած ես համարում եմ այն ինստիտուտները, որոնք ճիշտ որոշումներ են կայացնում, ոչ թե ելնելով այս ամիս մեզ կֆինանսավորեն, թե ոչ այլ երկրի շահերից։ Ինչ է նշանակում իրավապահ իշխանափոխություն, իրավապահ համակարգի դերակատարումը, ձեզ ինչ նկատի ունի։ Արդյոք սա նշանակում է, որ 2018 թվականին ինքը նորմալ չի ֆինանսավորել իրավապահ համակարգին, դրա համար իշխանափոխություն է տեղի ունեցել, սա մեկ։ Երկրորդը, ես գնահատում եմ Սերժ Սարգսյանի այդ վերջի ելույթը, որը դուք անընդհատ փորձում եք մեջ դրում անել, Ռոբերտ Քոչարյանի հետ բաց պայքարի շփման մի նոր փուլ, եւ չեմ ուզում մատի եւ մատանու արանք ընկնեմ։ Իրանք երկվորյակ եղբայրների տրամաբանությամբ ապրել են եւ երկվորյակ քաղաքական եղբայրներ են, եւ ես չեմ ուզում իրանց ընտանեկան հարաբերությունների մեջ խառնվեմ, թող դրան պատասխանեն մեր Պատիվ ունեմ խմբակցության ներկայացուցիչները, հետո իրանց պատասխանեն Հայաստան Դաշնակցություն։ Գիտեք ինչ, Սերժ Սարգսյանի քաղաքական պատմական էջը վաղուց փակված է, վաղուց փակված է բոլոր հարցումներով իր վարկանիշը, բացասական վարկանիշը, երեք ամենավատ բացասական վարկանիշ ունեցող մարդ կա, առաջի եռյակի մեջ ինքն է, Ռոբերտ Քոչարյանը, երրորդի անունը չեմ ուզում տամ։ Ինչու՞։ Նիկոլ Փաշինյանն է։ Չէ, Արտուր Վանեցյանն է, որ հարցնում եք։ Վերջին, եթե իրեք ամենավատ վարկանիշ ունեցող մարդով, թող իրանք իրար հետ, թող իրանք իրար հետ շփվեն, թող իրանք իրար հետ կռվեն, բարիշեն, ասել եմ, влюбляйтесь, топитесь, разводитесь, ինչ ուզում են թող անեն, հայ ժողովրդին հանգիստ թող թողնեն։ Այլ հարցեր կան, շնորհակալություն։